Verči, jenom se, ki hoče biti ocenjevan, ki je čepotem nekaj s tem, bi je danes bila Harustogum je cijel danes v toku so moj tam bi bila Haftuner, je bila najvstogum je varili, ki šukaju, varča peti hans da reka nova je, kada smo rodi velja s povucune, i da kada se vedem te čapa gita kam velja s povucune, te vora kada na romu velja s povucune. No čapa gita kam Haftuner je ki čaj reg, mi kani parča delo, na hod gjeru režam, ki tam pati te reg, kani gita kada te svaro subjekne čapa gita kam velja s povucune. Velja velja, vora kada Haftuner je, gleda te mak nešma Haftuner, je psa hala mak nešu plati reg, te որակական խաղթուներներում էլ լաբորատորիաների միջոցով փորձարկում ենք կատարել, բացվել է, որ դիզելի կամ վարելիքը չի համապատասխանում, հիմնական պատճառը ասեմ, որ հորերի չմաքրել, այսինքն եթե նախկինում գոստով տնտեսվարող սուբյեկտը պարտադի պետք է իրականացնել հորի մաքրում գոլուշի միջոցով, այդ բանը չեն անում տնտեսվարողները, ինչ ավելի բնականաբար զորակի վրա. Իրականացվել է վերահսկողություն կոսմետիկ շուկայում, որը նորամեր համար, գիտեք 13 թվականից հաստոսացվել է այդ թեմաները, որ կոսմետիկայի շուկայում վերահսկողությունը պետք իրականացնել, սակայն մենք չունենք տեխնիկական կանոնակարգ։ Տեխնիկական կանոնակարգ ուժի միջոցով 2017 թվականից 2016 թվականի ընթացքում ունեցել ենք հանդիպում իրազեկում տնտեսվարող սուբյեկտների հետ, հրավիրվել են ոլորտի խոշորներ ու ծովերը, եղեկացվել է, որ պետք է ստուգումները իրականացվեն, ստուգումների արդյունքում ընդամենը մեկ տնտեսվարող սուբյեկտի մոտ խախտում չի հայտնաբերվել համապատասխանելի օրենքի պահանջներին, այսօր խոշոր ցանցերի գերակշռող մասը կարող ենք ասել, որ 90%-ով համապատասխանում է ստուգման արդյունքում։ Նշեմ, որ ստուգումների արդյունքում ունենք իմ կարծիքով դա ձեռքում 24%-ով աճել է սերտիֆիկացման գործընթացը, այսինքն մեր իրականացված ստուգումների արդյունքում 24%-ով բարձրացել է տվյալ ոլորտների սերտիֆիկացումը։ ստուգումները իրականացվել խաղալիքների ոլորտում, լվացող մարդկանց միջոցների ոլորտում։ Ունեմ, թե ժգծով ստացվել է, հա, մինչև դեկտեմբերի 1-ը ժամկետով 175 հեռախոսազան, 113 առաջին կիսամյակում, ընդհանուր առմամբ 46-ն են վերաբերվել ՇՎՏՄ լիազորություններին, այսինքն այդ հեռախոսազանգերից։ Մասնավորապես 30 զանգ վերաբերել է ոչ բարենային ապրանքների տեխնիկական կանոնակարգերի դրույթների պարզաբանմանը, մակնշմանը, համապատասխանության գնահատման ընթացակարգերին, անվտանգության ցուցանիշներին։ 38-ից 26-ը նշյալ առաջին կիսամյակում։ 8 հեռախոսազանգերում քաղաքացիներ ներկայացրել են բողոքներ անորակ բարենային ապրանքների վաճառքի վերաբերյալ։ Նշված 175 ընդհանուր հեռախոսազանգերից 125 զանգ վերաբերվել են դուրս են եղել տեսչական մարմնի լիազորություններից և վերաբերել են բարենային ապրանքների, բջջային կապի սակագների, ապրանքների գներին, ընդհանրապես կամ 103-ը գնված ոչ բարենային ապրանքների վերադարձին են։ Այսինքն 175-ից 103-ը վարացիորեն վերաբերել ապրանքների վերադարձին։ Նշված հարցերի վերաբերյալ տրվել է սպառողներին համապատասխան խորհրդատվություն, ներկայացվել է սպառողների մասին օրենքը, տեսչական մարմինների մասին օրենքի դրույթները, վարչական իրավախախտումների մասին օրենքը, այսինքն նրանց որոշակի խորհրդատվություն է ներկայացվել, իսկ այն փաստերը, որոնք վերաբերել են ՇՎՏՄ-ին, նրանք ընդունվել են ինդիվիդություն հաջորդ տարվա ստուգումների ծրագրում աշխատանքներ իրականացնելու համար։